իրավական շաբաթ։ Փոփոխություններ են նախատեսվում բարձրաստիճան պաշտոնատարյան ծանրույթը և եկամուտները ներկայացնող հայտարարագրերում։ Մարդու իրավունքների պաշտպանը ու այլ պաշտոնատար անձին այլևս իրավունք չեն ունենում մշտապես մասնակցել կառավարության նիստերին։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց կանայք և երեխաները կարող են չհայտարարագրել մինչև 50 միլիոն ՀՀ դրամի անշարժ գույքի գործարքները։ Պաշտոնյաների գույքի և եկամուտների հայտարարագրերի արժանահավատության իրավական հարցերին է անդրադարձել Ալիսա Չիլինգարյանը, մանրամասնի ռեպորտաժում։ Հունվարի 25-ին կառավարությունը հավանություն է տվել հանրային ծառայության մասին և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքներում փոփոխություններ կատարելու նախագծերին։ Սակայն հակակոռուպցիոն փորձագետ Սյուզաննա Սողոմոնյանը նշում է, որ այդ նախագծերով բարձրաստիճան պաշտոնատար անձանց գույքի և եկամուտների հայտարարագրման հետ կապված շոշափելի որևէ փոփոխություն չի նախատեսվել։ Որոշ փոփոխությունների վերաբերյալ գնահատում տեղի ունեցել հակակոռուպցիոն պայքարի ռեգրես, այսինքն հետընդաց է ապրել։ Նա նշում է, որ օրինակ ներկայումս պաշտոնատար անձանց հետ փոխկապակցված անձիկ կարող են իրենց տարեկան հայտարարագրերում չնշել անշարժ գույքի ձեռքբերման կամ օտարման դեպքում մինչև 50 միլիոն, իսկ շարժական գույքի դեպքում մինչև 8 միլիոն դրամի գործարքները։ Երկու դասակարգումներում նշված գումարները բավականին մեծ թիվ են կազմում մեր սոցիալ-տնտեսական պայմաններում, դրանք մեծ արժեք են իրանից ներկայացնում, եւ նույն եթե ենթադրենք 50 միլիոն դրամի մասին են խոսքը, դրանով պաշտոնատար անձը կարող է իրեն թույլ տալ Երևանի կենտրոնում կամ եթե ոչ կենտրոնում, ապա ծայրամասերում 1-2 բնակարան ձեռք բերելու համար։ Նույնն է նաև շարժական գույքին է վերաբերվում եւ դրա համար սահմանված շեմին։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը ներկայումս օրենսդրական փոփոխությունների նոր առաջարկներ է մշակում։ Հանձնաժողովի կողմից մշակված առաջարկություններով այս շեմերը թերևս կվերացվեն եւ տարբերակված մոտեցում չի լինի պաշտոնատար անձի և նրա ընտանիքի կազմի մեջ մտնող սուբյեկտների առումով այս համատեքստում։ Սյուզաննա Սողոմոնյանի խոսքով չպետք է նաև տարբերակել պաշտոնատար անձի հետ համատեղ և առանձին բնակվող զավակների հայտարարագրեր ներկայացնելու պարտականությունը։ Մենք անդադ պնդում ենք, որ պիտի հայտարարագիր ներկայացնող անձանց շրջանական լայնվի և այդտեղ պիտի տեղ գտնեն նաև պաշտոնատար անձի չափահաս երեխաները, ովքեր վերջինիս հետ չեն բնակվում, որովհետև կարող է պաշտոնատար անձը ունի չափահաս երեխա, որ ամուսնացել է կամ չի ամուսնացել, բայց առանձին է ապրում, իր հետ չի բնակվում, այս դեպքում վերջինս այս օրենքի նախագծի ուժով ազատվում է հայտարարագիր ներկայացնելու պարտականությունից։ Էդգար Շաթիրյանը նշեց, որ ներկայումս իրենց կողմից մշակվող օրենսդրական առաջարկություններով նախատեսվում է նաև պաշտոնատար անձանց հետ փոխկապակցված անձանց կողմից ներկայացվող հայտարարագրերի վերաբերյալ որոշ սկզբունքային փոփոխություններ, որոնք կառավարությանը կներկայացվեն մինչև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործունեության մեկնարկը։ Նշված անձին այսօր ներկայացնում է բացառապես տարեկան հայտարարագրեր, որոնցում շարժական անշարժ գույքի և արժեթղթերի մասով արտացոլվում է բացառապես դրանց շարժը։ Մինչդեռ հանձնաժողովի կողմից մշակված առաջարկություններին համապատասխան ընտանիքի կազմի մեջ մտնող անձին պետք է ներկայացնեն նաև պաշտոնատար անձի պաշտոնեական պարտականությունները ստանձնելու և դադարեցնելու օրվադրությամբ գույքի և եկամուտների հայտարարագրեր։ Նշյալ խնդրահարույց զրույցներին լուծում տալը կարևոր է ոչ միայն հայտարարագրերի արժանահավատության և վերլուծության, այլև ապօրինի հարստացման ռիսկերի և դեպքերի բացահայտման տեսանկյունից։ Նոր փոփոխություններ են նախատեսվում մարդու իրավունքների պաշտպանի մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքում։ Նախագծի համաձայն մարդու իրավունքների պաշտպանը այլևս չի մասնակցի կառավարության նիստերին։ Մանրամասներին արդարացել է Եվգենիա Համբարձումյանը։ Նոր կառավարության ձևավորումից հետո մարդու իրավունքների պաշտպանը կկարողանա մասնակցել կառավարության նիստերին միայն վարչապետի հրավերով։ Նման կարգավորում է նախատեսվում մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագծով։ Խորհրդարանական կառավարման համակարգի պայմաններում կառավարության նիստերին մասնակցելու պարտականություն կրում են միայն կառավարության անդամները, իսկ մշտական հիմունքներով կառավարության նիստերին կարող է ներկա գտնվել կառավարության գից, այսինքն կառավարությունը ենթակա մարմինների ղեկավարները կամ ներկայացուցիչները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և նախագահի աշխատակազմերի ղեկավարները։ Նինա Փիրումյանը նշում է, որ այս դրույթը որևէ կերպ չի կարող սահմանափակել պաշտպանին ծամադրությամբ և օրենքով տրված լիազորությունները, իսկ ներկայումս կառավարության նիստերին մարդու իրավունքների պաշտպանի ներկայությունը ֆորմալ բնույթ ունի։ Կառավարության նիստերից առաջ օրենքների և նորմատիվ իրավական ակտերի նախագծերը քննարկվում են համապատասխան կոմիտեներում, որտեղ մասնակցում են մարդու իրավունքների պաշտպանները։
պաշտպանը կամ նրա ներկայացուցիչը։ Եվ հենց այդ կոմիտեների աշխատանքային քննարկումների շրջանակներում է, որ բարձրացվում են օրենքների, նորմատիվ իրավական այլ ակտերի նախագծերի հետ կապված խնդիրները, այդ թվում և մարդու իրավունքների պաշտպանի նկատառումները կամ որքանով են դրանք տեղ գտել նախագծերի լրամշակման արդյունքում։ Ստացվում է, որ պաշտպանի նորմատիվ իրավական ակտերի կատարելագործման նպաստելու գործառույթը ըստ էության իրագործվում է։ Նշենք, որ կառավարության նիստերին առանց վարչապետի հրավերի չեն կարող մասնակցել նաև այլ պաշտոնյաներ նույնպես։ Նախատեսված է որոշակի շրջանակ, հա, կառավարության նիստին մասնակիցների և մնացածի մասով նախատեսված է դրույթ, որ կարող են մասնակցել նաև այլ անձինք վարչապետի հրավերի դեպքում, այսինքն բոլոր այդ պաշտոնատար անձինք վարչապետի հրավերի դեպքում կարողանալու են մասնակցել նիստերին։ Կառավարության նիստերին մշտապես մասնակցելու իրավունք չեն ունենա մարդու իրավունքների պաշտպանը, գլխավոր դատախազը, քնչական կոմիտեի, հատուկ քնչական ծառայության ղեկավարները, Երևանի քաղաքապետը եւ այլ պաշտոնատար անձինք։ Իսկ թե որ դեպքերում կարող են նրանք վարչապետի կողմից հրավիրվել, Գենիա Պետրոսյանը նշեց. Իմ գնահատմամբ դա պետք է լինեն բոլոր այն դեպքերը, երբ որ կքննարկվեն տվյալ ոլորտին, տվյալ մարմնի իրավասությանը վերաբերող հարցեր, կլինեն հարցեր գուցե, որոնք որ անմիջականորեն առնչություն ունեն համապատասխան մարմինների գործունեությանը, իմ գնահատմամբ այս բոլոր դեպքերում բոլոր այդ մարմինները պետք է ներկա գտնվեն և հնարավորություն ունենան մասնակցելու իրենց կարծիքն արտահայտվելու։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։